Այն, որ Լուսի Հայրապետյանը համարձակ է ու փոքրինչ խենթ, դա պարզ է դեռ վաղուց։ Մոդելը ամեն նոր կիսամերկ լուսանկարից հետո կարծես մտածում է, թե ինչ անել, որ կրկին զարմացնի ու քննարկվի։ Սակայն այս անգամ Լյուսիի հրապարակումը փոքրինչ ռոմանտիկ է ստացվել։ Մոդելին սիրո խոստովանություն են արել։ Նրա մեքենայի վրա փուչիկներով գրել են անունն ու նշել. «Եղիր իմը, ես սիրում եմ քեզ»։ Այս ամենը հրապարակելուց հետո Լյուսին հետևյալ գրառումն է արել. Ամենահաճելի խոստովանություններ, որովհետև լիքը սեր, շունչ ու էմոցիա էր ներդրված, որ փոխանցվեց ինձ։ Թող որ փուչիկներով, թող որ մանկական ոմանց կարծիքով, բայց պարզ, մաքուր, սրտանց ու անկեղծ։ Թող որ օդ վերջի վերջո, օդ կա, որ հաճելի է, գրողը տանի։ Փուչիկը բաց թողեցի ու երազանք պահեցի անպայման, ոնց հարկներ, մի գթալ սեր ձեզ, ես կմտածեմ այդ մասին։ Հոլովակին կից գրել էր Լյուսի Հայրապետյանը, դե իսկ Star News-ը ձեզ է ներկայացնում այդ հոլովակը առանց մեկնաբանության։ Մոդել Լյուսի Հայրապետյանը մշտապես աչքի ընկնում իր անկեղծ լուսանկարներով ու դրանց կից արված անկեղծ գրառումներով։ Նա ամենաքննարկված կերպարներից մեկն է հայկական շոու-բիզնեսում։ Օրեր առաջ նա հյուր էր Ներսարի հաղորդմանը։ Զրույցի ընթացքում Լյուսին անդրադարձավ իր բաց հագնվելուն և գեղեցիկ ապրելու ցանկությանը։ Լյուսին նշեց, որ սովորել է քննադատություններին և նույնիսկ, եթե դրանք պակասում են, նա նոր հրապարակում է անում այնպիսին, որը հաստատ կքննարկվի և ուշադրության կենտրոնում կհայտնվի։ Քննադատություններ միշտ լինելու են, ուստի ես ուզում եմ ապրել այնպես, ինչպես ուզում եմ, նշեց մոդելը։ Լյուսին նաև խոսեց իր նպատակների մասին, նշելով հետևյալը. «Նպատակներս իրականում շատ են. Հիմա հաճախ եմ լինում Դուբայում, երևի նկատել եք, որովհետև տուն եմ ձեռք բերել Դուբայում, կարող եք շնորհավորել, որը իրականում դեռ պատրաստ չի, այն պատրաստ կլինի 2 տարվա ընթացքում, պետք է վճարեմ ու պատրաստ լինի հանձնեն ինձ»։ Ուղղակի իրականում Հայաստանում այնպիսի իրավիճակ է, որ տարեվերջին, երբ պիտի գա սեպտեմբերը, մի հատ նորից քաոս է սկսվում, բոլորիս մոտ, մի հատ ստոպ է լինում, ցավը ու կորուստը շատանում է, ու ես հասկացա, որ չեմ ուզում այստեղ գնեմ տունս, թող լինի դրսում, մինչև կհասկանամ հետո ինչ կլինի, բայց վաղուց էի ուզում բնակարան ձեռք բերել», անկեղծացավ Լյուսի Հայրապետյանը։ Դե իսկ Star News-ը այս հոլովակի համար այսքանն էր առանձնացրել։ Ձեզ ենք ներկայացնում նաև մի քանի այլ հոլովակ, որոնք այս ընթացքում հրապարակել է Լյուսին իր Instagram-յան էջում։ Մացի ոտդ։ Հիմա զգում ես կան այդ։ Հիմա որ ոտդ որ չես ցալում, այդ ոտի թուշն է բանանում, վառում։ Այսա։ Հա։ Давай, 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 давай
Խորիչ։ Լուրջ եմ ասում։ Ոյ վերջին ջարի։ Պետք դիմանալա պետք։ Սիրուն ասիրուն ռակը հավանել եմ, всё։ Խելոք գնում ենք բեմ։ Դու լավ ես։ Ասում սիրունն բայց իրոք էս մեջքը եղել։ Մեջքը որտեղ որտեղ նայես սիրունը։ Ոյ ինչ ակելի է։ Սկսի։ Անգիտը։ Մեսի հեշտ։ Անլ, չալար ես։ Յուրորինը։ Շատ չէ էլի։ Քիչ։ Միակ։ Եղի հեմս բանող։ Ինչ։ Եղի հեզ բանող ինչ։ Եկի տակ դրա։ Կենթանի է, տավարին էլ ոնց են ասում։ Բանող ես։ Լավ, սեղու կարմիրալինով ձեզ հիսադուրս գալիս, ինչա։ Իկրա։ Իկրա։ Հայր են։ Խավարդ։ Խավիար։ Զկնկիտ։ Եկրիս դուրս։ Արտասաման։ Գլխին ինչա։ Էրեսի մաշ չի, հետ էվնա։ Որ։ Չէ, գլխի հետ էվնա։ Որ։ Գլխի հրապած հետ էվնա։ Էրես, ծոցորակ։ Ծոցորակ։ Գլխի տակը։ Գյուրով եղ տոտա, ինչ ես անում։ Դոստոր։ Ինչ ես անում։ Ֆիլտրել։ Ինչով։ Ինչով։ Սանսով։ Ինչ ես, ինչով ես մաքրում։ Ջուր, ինչով ալինում գրանտից։ Ինչա դրա։ Ինչով ես մաքրում։ Ֆիլտր։ Ահա, սխմի։ Ֆիլտր է։ Գլխին ինչա։ Գլխին ինչ կա։ Կրիվետկայի հետ կար, ի՞նչ։ Կրիվետկայի հետ։ Կանաչ, կանաչ։ Կան, ես շատ եմ, հա։ Բայ, այդ ո՞նց ես ուշում։ Սպանախ։ Սպանախ։ Ասա լավ, սխմի։ Շատ երես կանալու։ Ես եմ կերել։ Այն որ մի բան սկսում են անել, սուստ սպանախ։ Սպանախը սխմի։ Այն որ մի բան են ուզում անել, սկզբից ի՞նչ են անում։ Պլանավորել, ծրագրավորել։ Ի՞նչ են տեսնում։ Նախապատրաստել։ Նախապատրաստ, ի՞նչ են անում, տեսնում են արդյոք կլինի։ Փորձակել։ Ապրես, մի հատ կարճ ապրես։ Սխմի, մամա։ Լավ է խոհում, ու գմփցնում է կնիկը։ Սիրունա ու դաշտի տիպի, ի՞նչ ակոյի։ Չէ, բան, այսինքն։ Սիրունա շուտ արա։ Չեմ կարող։ Ոչինչ, ուրիշ բար։ Ուրիշ բար, բայց լավ է, այդ ինքը։ Աջ քելես հարթավայր։ Յա, papas վրա մորը չկա, աղջի։ Ջոկեր։ Արա գյուղը մեծացած տղա է, հարթավայր ի՞նչ է։ Հարթավայր գյուղում չկա, սա խոտու ծառը է։ Ինչքան է։ Մարիշ պատրա։